Սիրանուշ Պապյան, Առաջին լրատվական կայք։ Պարոն կանցլեր, ինչպես եք գնահատում Գերմանիայի ուղիղ ներգրավվածությունը Հայաստան-Ադրբեջան խաղաղության ու սահմանազատման գործընթացի աջակցման հարցում, հատկապես ի լույս հռչակագրում մեր երկրների կողմից արձանագրված դրական զարգացումների ու տարածաշրջանային կայունության կարևորության։ Ja, vielen Dank für die Frage. Շնորհակալություն հարցի համար։ Ես նշեցի, որ մենք մեծ ուշադրությամբ հետևում ենք և համաձայնությամբ, ուրեմն, ուղեկցում ենք գործընթացը։ Մի քանի շաբաթ առաջ մենք խոսել ենք այդ մասին, Շարմ էլ Շեյխում հանդիպել ենք նաև պարոն վարչապետի հետ, նաև Ալբանիայում, Տիրանայում վերջին քաղաքական համայնքի վերջին գագաթաժողովի ժամանակ մենք համաձայն ենք այն հարցում, որ մեծ շանս կա Հայաստանի և Ադրբեջանի համար։ Դա մի օրինակ է այն բանի համար, որ համատեղ դիվանագիտական և այլ ջանքեր և փոխադարձաբար մյուսների շահերը հաշվի առնել պահանջում, կարող ենք համատեղ առաջ տանել խաղաղության գործընթացը։ Պետք է, կարծում եմ, այս օրինակը նաև կարող է ընդօրինակվել այլ տարածաշրջաններում աշխարհի։ Կարծում եմ, որ բացվել է ճանապարհը դեպի Եվրոպա այսպիսով, և շատ տարբեր ձևերով կարելի է իր համագործակցությունը խորացնել, և այս քայլերից մեկը այսօր է, և ավելի շատ քայլեր էլ կհետևեն ապագայում։ Ես նաև ուզում եմ ընդգծել, որ այս ընթացքում իհարկե մենք բավականին երկար ժամանակ Ադրբեջանի հետ աշխատում ենք երկկողմ ձևաչափով, բայց պիտի ընդգծեմ, որ այս ընթացքում նաև Գերմանիան, նաև Եվրոպական Միությունը աջակցություն է ցուցաբերել խաղաղության գործընթացին, և այդ աջակցությունը արտահայտվել է կոնկրետ գործողություններով, և կարծում եմ, որ այդ ֆոնի նպաստավոր լինելը, որը մենք այս տարի ունեցանք և որը իրագործվեց Վաշինգտոնյան հանդիպումներում, Եվրամիության և Գերմանիայի դերը այդ պրոցեսի ընթացքում պետք չի թերագնահատել։ Նախորդող շրջանում նաև շատ կարևոր իրադարձություններ են տեղի ունեցել և որոշումներ կայացրվել, որոնք ստեղծել են նաև որոշակի տարածք, այդ թվում Հայաստանի համար գործելու խաղաղության օրակարգի ուղղությամբ։ Ես ուզում եմ ընդգծել Եվրամիության քաղաքացիական դիտորդական առաքելության տեղակայումը 2022 թվականից և 23 թվականին արդեն երկարաժամկետ Հայաստանի սահմանների երկայնքով, և այդ դերում ընդհանրապես Եվրամիության երկրներ և մասնավորապես Գերմանիան կոնսենսուսի պայմաններում է այդ որոշումը կայացրել, և այդ որոշումը շատ կարևոր դերակատարում է ունեցել հետագա խաղաղության գործընթացի և խաղաղության օրակարգի ճանապարհով ավելի ու ավելի վստահ քայլելու Հայաստանի դիրքորոշման ուղղությամբ, և կարծում եմ, որ խաղաղությունը մի գործոն է, և համաձայն եմ պարոն կանցլերի հետ, որ դա առավելություններ է բերում ինչպես Հարավային Կովկասին, ինչպես Հայաստանին և Ադրբեջանին, այնպես էլ ավելի լայն իմաստով տարածաշրջանին, բայց նաև Եվրամիությանը, որովհետև այս գործընթացը, որը տեղի է ունենում, մասնավորապես տարածաշրջանային կոմունիկացիաների բացումը, ես հույս ունեմ, որ համոզված եմ, որ ի վերջո մենք նաև Հայաստան-Թուրքիա սահմանների բացման կետին կհասնենք, դա նշանակում է Հայաստանի Հանրապետության ուղիղ կապ, այդ թվում ցամաքային երկաթուղային կապ Եվրոպական Միության, այդ թվում Գերմանիայի հետ։ Սա տնտեսական և քաղաքական և բոլոր իմաստներ, ներդրումային իմաստներով շրջադարձային նշանակություն է ունենալու, և ես ուրախ եմ, որ Գերմանիան նաև աջակցում է Հայաստանին և Թուրքիային հարաբերությունները կարգավորելու, սահմանը բացելու և ի վերջո դիվանագիտական հարաբերություններ հաստատելու ուղղությամբ։ Ես պարոն կանցլերին նաև պատմել եմ Հայաստան-Թուրքիա հարաբերություններում տեղի ունեցող դրական գործընթացների մասին և կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնեմ ցուցաբերված աջակցության համար և համոզմունք հայտնել, որ այդ ջանքերը իհարկե կբերեն դրական արդյունքի։